Skrz mi hamar bat chi. Հայտարարություն եք լսել եկելեք։ Տենում ես աշխատումը, կակ գավրիցա ումանյադը սիլանյունադը։ Ոպար ջան, բարի օր։ Բարի, բարի։ Դու մասնագիտությամբով ես։ Ես սվարշիկ եմ, գավել մասնագիտում։ Սվարշիկ եմ, որնակ որտեղ ես աշխատում։ 25 տարի երազ գործարան, 15 տարի խոպան եմ գնացել։ Որի դեսում է երազ գործարան, սրարած սվարկի վրով մի ադել ես պտի անցնեմ, մերնեմ կեզ։ Չէ, Հոպար ջան, մերսի, չենք ուզում ցտեսություն։ Բայց ոնց չէ, չէ որ ասել եք, փորձառու մարդ ա, պետք ստաժով ես էլ եկել եմ։ Լսիլ Հոպար, դու ամուսնացած ես։ Հա։ Քանի հատ երեխա ունես։ Մի հատ տղա ունեմ։ Մի հատ տղա։ Ուրեմն մեր գործում մեկ երեխան դա աշխատանքային փորձ չի համարվում։ Դա կամ պատահականություն է, կամ անփութություն։ Շնորհակալություն։ Ցտեսություն։ Կներես, Էդգարին, Հոպար ջան։ Կներեք։ Աջակցություն դեստ։ Միրոպելը։ Մայրիկ ջան, ախր դուք են կանաչ ծախող մայրիկը, չեք։ Հա, տղա ջան, բա ինչ եմ։ Բա ինչ եք անում ստեղ։ Ես էլ աշխատանքի համար եմ եկել, բալա ջան, ինչ աշխատանքա, ասեք։ Ես դրիվ ուրիշ աշխատանքա, ես ձեր հետ կապ չունին, ոչ մի կապ չունին, դուք գնացեք, գնացեք։ Հա, գիտենք, որ հայտարարությունով եք եկել, բայց դուք չեք համապատասխանում։ Այ բալա ջան, բա ինչով էդ համ, էսի կոնեա։ Կառնեք, կառնեք, դուք եկեք գնացեք, ես նորի ուրիշ աշխատանքա։ Դուք ով եք։ Մենք երաժիշտներ ենք։ Եվ ինչ եք պատրաստել մեզ համար։ Կատարում, համար։ Շնորհակալություն։ Ուրեմն ասեմ, որ դուք սխալ նախագիծ եք եկել։ Չգիտեմ ինչ կասի ընկերս, բայց ես ձեզ ասում եմ ոչ։ Երևի, ոչ մոտով դուք ավագը մերը։ Երկու կան լարդները, երկու կան լարդները, ձեզ բանանան նվագը մերը։ Ախպերես, լավելի մերը։ Սկզբի համար վատ չեր, ջոգում ես արա։ Ախպերես, լավելի, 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 ախպերես, ձյան։ Լսիլ ախպերես, քան ինչը։ Լիպորիտ։ Վայ, ես կարողա ուշացել եմ։ Արա քեզ չասեցինք, դավայ ստուցանը, գնա ստուցանը։ Բրա իջեք բերել եմ, բայց դավայ ստուցասնեմ։ Դավայ ստուցասնեմ։ Բայց մի րոպե, դու ասեցիր, որ ես ընդեղ պիտի Չերևան։ Հիմա եկել եմ ստեղ, ասում ես ստեղ պիտի Չերևան։ Դե պարզումա որտեղ դու պիտի Երևան, ես ընդեղ պիտի Չերևան։ Ապեր, մի հատ կողմնորոշվի ու ինձ ասա, որտեղ պիտի Չերևան։ Պրոստո դավայ ստուցանը։ Լիվեր գնալես, դու դեռ ճանաչում ես, կա։ Այո, բրա ջան։ Դու ո՞վ ես։ Ես մատուցող եմ, մատուցողը գիտես որնա, որ մարդ է գալիս, մատուցում եմ, որ չի գալիս, չեմ մատուցում։ Ախպեր ջան, որ լավ փող տանք, մի ժամում քանի օգու կմատուցես։ Այդ տարբեր է, եթե զույգով են, այդ ուրիշ է, եթե անհատական է, այդ լրիվ ուրիշ կինա։ Էսի, նաթ ունենց աշխատանք հա, որ պետք է հիմա դու մասնակցես, որ հետո հասարակական կարծիքը մեծ ազդեցություն կունենա քո վրա, էլի դու։ Արա ինչ լուլու ես կարդում արա, է։ Լսիլ արա, խուժանական կինո ենք նկարում, կնկարվես դու սկալի արա։ Արա ասեմ, խուժանական կինո ենք նկարում, կն։ Ճիշտ ասած, մինչև գալս մտածում էի, գամ թե չգամ, հիմա եկել եմ, չգիտեմ, մնամ թե չմնամ, գնամ թե չգնամ։ Ռենգեր ջան, մենք կողմնորոշվի ցավդ տամը։ Լավ, արի դու գնա, մենք քեզ կզանգենք։ Այո։ Եթե դու պետք լինես, մենք քեզ կզանգենք, գնա։ Մերսի։ Դավայ, դավայ, ստիս, դավայ, ստիս։ Իոր, դավայ, ստիս։ Համբագային, որ պետք լինի, կզանգենք։ Այսպես ես ասում եմ, ինչ է։ Լիպորիտ։ Սամբո։ Ուրախ եմ, Սամբո։ Ես էլ եմ շատ ուրախ։ Ուրեմն լսի, Լիպորիտ ջան, ընդամենը հաշված րոպեներ հետո լավ։ Դու մտնում ես դեպի համաշխարհային կինոմատոգրաֆիա։ Ինչ է պահանջվում քեզանից։ Եվ։ Ուշադրին այ։ Մտնում ես ներս։ Նայում ես այնտեղ պարկած մեր աղջկան։ Խաղատը վրայից դառնում գցում ես մի կոմի վրա։ Նայում ես կամերային, որովհետև կարող են ընկերներդ միամիտ էս ֆիլմը դիտեն։ Էս ռեաններով մի հատ բում բում չակաչակա։
Եվ գալիս ես մոտենում այդ աղջկան ու դեմքով ցույց ես տալիս կիրք։ Կիրք։ Սմբո ջան, բայց մենք ազդիվի հետ պայմանավորվել էինք, որ դեմքս չի երևալու, ցավը տանեմ։ Լսիր Լիպո, եթե կարաս առանց այդ գեղեցիկ դեմքի կիրք ցուստաս, բաժանուս տա։ Ես քեզ ինչ ասեմ, դու ինանա։ Սմբո ջան, արի գիտես ո՞նց անենք։ Մտնեմ ներս դնամ այդ աղջիկը պարկած, հա։ Ոնց որ հրավիրեմ տանգո պարելու, ոնց որ հետո ջոգիր եմ։ Ես լապատկե մի կոմի վրա դի։ Ինգեր ջան, մենք նկարում ենք հայկական խուժանական ֆիլմ։ Իսկ տանգոն հայկական չի։ Ուրեմն այն ինչ ես անում։ Մտնում ես ներս, այն ինչ որ ասի անում ես, այդտեղ մտնում եմ մի հատ հայկական շախով, շուխով երաշտություն, կստացի դղոլով։ Մտնում ես ներս, շախով, շուխով երաշտություն, սկսում ենք պարել, քեֆանել, ուրախանալ ու անցնել բում գործողությանը։ Այսինքն ինչ է նշանակում։ Քեֆ, ուրախություն, վերջում հալամ։ Այսինքն հայկական խոժանական։ Ջոգեցի։ Ապրես, ապրես։ Աշոտ ջան, այդ կամերան վերստեղ դիստեյից ենք նկարել։ Դավայ, դավայ, Ազդեմ ջան, դավայ, ցավը տանեմ, դավայ, դավայ։ Մի րոպե, լի ժողովուրդ, մի րոպե։ Մի հատ պրոբլեմ կա։ Ի՞նչ պրոբլեմ։ Որ ես չնկարվեմ, ի՞նչ կլինի։ Ինչ է նշանակում, որ ես չնկարվեմ։ Դե, հм, տենց։ Բանել չի լինի։ Լիպոն մանթո կմնա։ Մենք էլ ազգովի այն անգլիաց ու դեմը պետք է գլուխներս կախենք։ Յանի ինչ ես խոսում, աղջի։ Դե, ի՞նչ անեմ, պրոբլեմ ունեցա։ Քաշեցիք։ Չէ, չէ, չէ։ Սենց ենք պայմանավորվե։ Ասեմ, ո՞ սենց ենք պայմանավորվե։ Գյուրգի։ Էսնեց փողը գլխանց վերցել ես, հիմա էլ պլավնի ուզում ես թռածնես, հա։ Սմբաճան երբ։ Ուրեմն ես Սմբատս գնամ իմ Էդգար եղբոր մոտ, վիսցրեմ, որ քեզ հերրախոսային մակարդակից անեն դեպի համաշխարհային կինոմատոգրաֆիա։ Հիմա դու ինձ ասես չեմ կարա։ Այս ինչ ես խոսում, աղջի։ Այդտեղ դե չեմ կարա, էլի վայ։ Հասկացա։ Ինչի՞ չհասկացար, չեմ կարա։ Հասկացա։ Այսօր չեմ կարա, մի քանի օր հետո կարամ, հասկացա՞ր։ Անպայման պիտի ծամեն դերեն բերաները, չէ՞։ Հասկացա։ Դա ինչ ես հիմա ասում դրա մասին։ Նոր եմ իմացել, նոր եմ ասում։ Սխալ էի հաշվել, Սմբո ջան։ Հաշվա բաբայի։ Ո՞նց գնաս մաթեմատիկայի ցուցիչն պատճառով։ Մենք եմ մեր կինոմատոգրաֆիան պետք է գնանք դեպի անդուն։ Աշու, հիմա լսի, ես եթե նորմալ հաշվել իմանա է խեի գնում աֆիցիանտ կաշխատում, կգնա խոսքի բուսկուիտ կաշխատեմ։ Արա Էդո ջան, թող մի դուբլ մտեմ կադր, էլի ցավը տանեմ։ Ազդի սենց էի պայմանավորվել։ Էդո ջան, Էդո ջան, ազդի գխած քով փողն եք տվել։ Բայց ես չէի պայմանավորվել, հաստատ։ Ես ոն չկա ջիգար, հլ լսի, հենց սրա մասին իմացա ցավը տանեմ, մտա ասցի Facebook-ով մի քանի հատ նանաշկե կպցնեմ, ճիշտ է, շատ չկպան, մի հոգի է թույն անցի, տա կգա կնկարվի, ճիշտ է։ Ազդի ես ի՞նչ իմանամ ով ա գալու, կարող է դիկտել գաստե պարզվի մաթեմատիկ թուլա։ Չէ, շատ լավ էր խոյ այնի։ Կգա կնկարվի, դաժե շատ հարց չի տվել, Էդո ջան։ Ասեցով ռեժիսորը, ասեցի ռեժիսորը մեր Էդոնա, պրոդյուսերն ասցի մեր Սմբոնա, լավ է՞ Արեստեմ ջան։ Ինձ ավելի համեստ, ինձ ավելի համեստ։ Ալո։ Դուք որտեղ եք ասել։ Ասի, զիտ կարմիր դարվասերի մոտ սպասեք, ես հիմա գալիս եմ։ Էդո ջան, ձեր ցավը տանեմ, ես շուտ նկարվեմ, հետո մել էսա շեփը կմորթի։ Կնկարվես, կնկարվես, ամեն ինչ նորմալ է։ Մի քիչ էս։ Էսեն ուշադրություն գա, դու էլ յան կմորթես։ Ուրեմն նա ինչ ես անում։ Ընդամենը հաշված ռոպեներ հետո դու մտնում ես դեպի համաշխարհային կինոմատոգրաֆիա։ Ինչ է պահանջվում քեզանից։ Ինչ։ Եթե նկարահանման ժամանակ ռեժիսորը քեզ ասեց ստոպ, ու դու յանի չես լսել, գլուխդ կախ, շարունակում ես քո գործը, այդտեղ գիտես ինչ է լինում։ Ինչ։ Ներս է մտնում Սմբատը, հավանաբար կիսամերկ, աղջկան կադրից անում եմ դուրս, մնում ենք երկուսով սենյակում միասին։ Չէ, Սմբո ջան, որ ասեցիք ստոպ, ուրեմն ստոպից հետո ոչ մի բան չի լինի։ Մի հատ հարցրել էլի ցավը տանել, դեմս ով ալնելու, ապե գանք նկարվենք, ես այդամ ցավը տանեմ։ Կլինի։ Արա, ինչ գիտես որ ինքն է քո դեմը։ Թողա դու ես յա դիմաց, արա։ Դու քո գործն արա։ Ռեժիսուրայի մեջ մի խառնվի։ Սա արվեստի այն տեսակն է, որտեղ ամեն ինչ արվում է սցենարիով։ Օքեյ։ Օքեյ։ My computer։ Твой computer։ Դե այդ որ ինչ ասեմ եմ, այս ամբողջ ընթացքում մի հատ մտովի անցի, միջով մենք քեզ մոտենանք։ Այո, Սմբո ջան։ Էդո ջան։ Սա ամեն ինչ նորմալ է, տեսա։ Մի բան ասեմ, էլի ախպրես։ Ուրեմն այդ ընկեր ունեմ, մեռնեմ քեզ։ Գրքերի խանութ ունի ինքը։ Ասաց որ լսես որ ֆիլմ ենք նկարում ախպրես, ինչ որ ասես թեմայով բան, ասաց ախպրի ջան, կարանք վազող տողով ձեր ֆիլմի մեջ հայտարարություն տանք։ Ես կինո նայող ով ատ նայելու վազող տողին։ Սմբո, ինչ ես ասում Էդո։ Սմբո, դու ինչ ես ասում։ Արա Սմբո, մի հատ հավաքս ղերկդ գլուխդ հավաքի։ Ես ասենք ընտանիքում նստած են ֆիլմն են դիտում։ Խոսքի ընտանիքի հայրն ու մայրը ամաչում են գլուխները կախում են։
Ինչ են կարծում այդ ժամանակ, իհարկե վազող տողով հայտարարություն գրքերի մասին։ Համեն կողմից փողալի ցավոտան դուք ու դուք ձեր փողը տակ չի։ Փողը տակ չի։ Քիչ չի ապրել, ոչ ասում, ճոգում ես, ինչքան շատ, այնքան շատ։ Ճոգում ես ախբեր ձեր ասում, ու ման ես սիրա ես ձեզ։ Ես մեծ մոմենտ եմ ասում։ Օ, յա։ Օ, վաո։ Օ, յա։ Ես գլխավոր հերոսն ալնելու մեր կինոյի։ Օ, յա։ Ինչ ես անմարա։ Մտովի ասում ապե ջան։ Արա, Սմբոն ասել էր մտովի ապե, մտովի ասում ոչ մի ինքնագլուխ բան չեմ արել, ցավները տանեմ։ Լիպո ջան։ Որ ասում եմ մտովի։ Արա, այս տարածքի մասին է խոսքը, արա, ուր է տարածքը, վերա։ Արա, ես դիշեմ, արա, դու ջան, արա, ասեմ, արա, թող մի կադր մտնեմ ֆիլմի մեջ, մեռնեմ քեզ, արա։ Արա, դիմեջ թափով նկարվեմ ախպերես։ Ժողովուրդ ջան, ես էլ մեր պուպու Շաչոնիկը, նա Ալլան է, դիմավոր եք, Ալլա, յե-հա։ Բարև ձեզ։ Բարև Ալ ջան։ Ալա։ Դու ինչ գործ ունես այդտեղ։ Եկել եմ ֆիլմում նկարվեմ։ Քուրջան, եկել է սարի շուտ նկարվենք, ես այդամ ցավը տանեմ 1000 գործ կշեքոն դինտ սպասում եք միջով։ Ինչ ես գնալա։ Ինչ ֆիլմ Ալ ջան։ Կարող ու։ Զորած քարերի գախտն ինքը։ Եթե չեմ սխալվում, 3 տարի այդ ֆիլմն էր, չէ՞ ուզում նկարել։ Բայց մենք հիմա լրիվ ուրիշ կինո ենք նկարում։ Գիտեմ։ Գիտես։ Ալա, դու գիտես ինչ կինո ենք նկարում ու եկել ես։ Ալա, դու եկել ես այդ կինոյում նկարվես։ Ու գիտես ինձ մի բան է հետաքրքրում։ Մեր ամուսնության առաջին օրվանից Քարահունջի զորած քարերի մասին էր երազում։ Եթե չեմ սխալվում, այդ ֆիլմով ուզում էիր համայն աշխարհին ասել, որ մենք հայերս աշխարհի առաջին ազգն ենք եղել, որ աստղադիտարան ենք ունեցել։ Կներես, սրանով ինչ ես ուզում ասել։ Ալա, Ալա, ես քեզ չեմ կարող բացատրեմ, թե ես ամեն ինչ ինչ է, ես ամեն ինչ շատ արագ ստացվեց, Ալա։ Ես ամեն ինչի նպատակը էլի Քարահունջն է, ես իմ Քարահունջի կինոն էլի նկարելու եմ։ Ալա, եթե ես քեզ հետո ամեն ինչ կասեմ, ես քեզ հետո ամեն ինչ կբացատրեմ, ես իմ ամեն մի քայլի համար կարամ պատասխան տամ, կարամ հիմնավորեմ ամեն քայլը, բայց դու ի՞նչ ես կարա, հիմա ասես, քոստեղ գալու նպատակը ո՞րն է։ Էդգար, իմ էստեղ գալու նպատակը քեզ պիտի որ պարզ լինես։ Փողը։ Հա։ Հա, փողը ինչի՞, քիչ է։ Քեզ իշքան փողը պետք, որտեղից գնաս։ Ինչքան փող կտա իրեն դերասանուհուն, որի նպատակը քո սեփական երեխայի կարիքները հոգալն է։